Դարավոր լրությունից ու խոնարհումից հետո Շիրակի մարզի Սարալանջ գյուղում վերակառուցված ու նորովի իր դռները բացեց եւ Շիրակի թեմի առաջնորդ Միքայել եպիսկոպոս Աջապահյանի ձեռան բոցվեց Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցին։ Եկեղեցին պատասխանատվություն է եւ պարտականություն է։ Սկսվեց հոգևոր կյանք սկսվեց։ Գյուղում այլևս անկնունք երեխա չպիտի մնա։ 5-րդ դարում կառուցված եւ 19-րդ դարում վերանորոգված Միանավ եկեղեցին մեկն է Սարալանջում եւ նրա շրջակայքում պահպանված պատմաճարտարապետական հուշարձաններից։ Եկեղեցու դռներն այս անգամ բացվեցին եւ հավատավոր ժողովրդին ներս հրավիրեցին Սարալանջի բնակիչ գործարար Սանասար Ղազարյանի միջոցներով, ով բարեգործության ու նվիրատվությունների մասին խոսել չի սիրում։ Չեմ ցանկանում բարեգործություն արսեմ։ Չեմ ցանկանում թիվ արսեմ։ Կարևոր սարքել եմ։ Սարալանջում 1830-ականներին ռուս-թուրքական պատերազմից հետո վերաբնակվել են Կարինից, Կարսից, Մուշից գաղթած հայ ընտանիքներն ու առաջին հերթին վերանորոգել եկեղեցին 5-րդ դարի խոնարհված եկեղեցու հիմքերի վրա։ Եկեղեցու անվանման մասին, սակայն, պատմական ոչ մի վկայություն չկա։ Այսօր այն օծվեց Սուրբ Գրիգոր Նարեկացու անունով, հիմք դնելով նորավանդույթի։ Այսուհետև գյուղի եկեղեցում մեծ շուքով կնշվի թարգմանչած տոնը, նաև ուխտատեղի դառնալով տարածաշրջանի գյուղերի հավատավորների համար։ Այս գյուղի քահանայի Տեր Հարություն քահանայի ձեռքի նարեկն է եղել, սրանով ինքը բժշկություններ, աղոթներ է կատարել եւ բազում հրաշքներ, բազում բժշկություններ են տեղ ունեցել այս նարեկի շնորհիվ։ Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում այսուհետև իր պատվավոր տեղը կունենա եւ հավատավորների համար կշարունակի հրաշքներ գործել առաջին քրիստոնյա ժողովրդի աշխարհահռչակ աղոթագիրքը՝ Գրիգոր Նարեկացու 17-րդ դարի նարեկը։ Սարալանջցիներից շատերը կատակում էին միգուցե եւս մի հրաշք կատարվի եւ գյուղի գազաֆիկացման խնդիրը լուծվի։ Այստեղ 6-ից 7 ամիս տևողությամբ ձմեռները խիստ են։ Դրա հետ մեկտեղ էլ գյուղի նորակառույց դպրոցը ոչ ճիշտ նախագծի պատճառով երեխաների հիվանդության պատճառ է դառնում, դժգոհում են մանկավարժները։ Գիտեմ, որ երեխան հիվանդ է ու պատճառը դպրոցի խոնավությունն ու ցուրտն է։ Չեմ էլ կարող ստիպել ասեմ հարգելի ծնող երեխային ինչու՞ չես ուղարկում դպրոց։ Ոսկան Սարգսյանն ամեն առավոտ շտապում է սունկ հավաքելու դպրոցի դահլիճի անկյուններից։ Ընդամենը 15 տարի առաջ շահագործման հանձնված նորակառույց դպրոցն արդեն 2 անգամ վերանորոգման է ենթարկվել, դրանով սակայն խնդիրը չի լուծվել։ Գումարներ տրամադրել է, շինարարները անբարեխիղճ, էլի ասելով որ դրա մեջ չեն տեղավորվի, էլի այդպես կիսատ, բռատ, մեր բազմատիպ տնօրենի բազմատիպ հորդորների, սկրիպների, չգիտեմ ինչերից հետո, էլի ամբողջ գործ ստացվեց։ Վերջում ստացվեց, որ ջուրը ոչ էլ հեռանում է, լավ էլ լսում է դպրոցի տակ։ Սարալանջցիները կես կատակ, կես լուրջ հավելում են, առաջիկայում գյուղի գազաֆիկացման եւ դպրոցի խոնավության վերացման տեսանելի ծրագրեր չկան։ Մնում է գյուղի նորաբաց եկեղեցու աղոթք բարձրացնել առաստված, որ ձմռան սառնամանիքը խնայի Սարալանջցիներին։ Աննա Մարտիկյան, Մարտին Գևորգյան, Առաջին ալիք։